Առաջին լրատվականի ուղիղ եթերում հետևում ենք Հայաստանի և վերջին օրերին հատկապես Արցախի շուրջ ստեղծված իրավիճակին և այդ թեման այսօր այս պահին ուղիղ եթերում քննարկել եմ Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր անդամ Գագիկ Սաֆարյանի հետ։ Բարևձեզ, պարոն Սաֆարյան։ Արցախի շուրջ ստեղծված լրջագույն իրավիճակում, երբ շատերի համար հասկանալի է, որ Արցախի քաղաքական ղեկավարության, նախագահի, կառավարող ուժի ջանքերից շատ բան է կախված, նաև այդվում չենք ասում ամբողջությամբ, նրանց գործողություններից է կախված, բայց ամեն դեպքում ստեղծված իրավիճակում նրանք ահռելի պատասխանատվություն ունեն։ Մենք տեսնում ենք, որ Արցախի նախագահը նստածուց է սկսում Ստեփանակերտի վերածննդի հրապարակում։ Դուք այս քայլը ինչպես եք գնահատում։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Հուլիսի 13-ից սկսված Արցախի շարունակական հանրահավաքները, կարծեք թե այսօրվա վերջակետով, ինչպես դուք շեշտեցիք, նստածությով, ամեն դեպքում այդ նպատակով, քանի որ երեք Արցախի նախագահ հայտարարեց անելանելի վիճակի մասին նստածուցի, քանի որ ես էլ հաճախակի կապի մեջ եմ Արցախի և ղեկավարության և բնակչության շատ-շատ խավերի հետ, չի բացառվում, որ նստածույցը նաև վերածվի հացադուլի։ Դեպի հայտարարությունը մեջբերում ներողություն, եթե մեկ շաբաթում Արցախի ժողովրդի վիճակը չվերադառնա քիչ թե շատ կայուն եւ բնականոն հուն, դիմելու ենք ավելի կոշտ գործողությունների, նկատի ունեք հաջորդ փուլը կոշտ գործողությունների, ինչպես Արցախում, այնպես էլ Արցախի սահմաններից դուրս, կարծեմ հայտարարության տեքստը հենց այդպես էր։ Ես ուզում եմ վերադառնալ մի քանի օր առաջվա սկսած հանրահավաքներին, որը իմ կողմից եւս շատ ընդունելի էր, քանի որ ամս 13-ից ակնկալվում էր երկու օր անց Բրյուսելյան հանդիպումը Հայաստանի-Ադրբեջանի ղեկավարների և Եվրոմիության նախագահ Շարլ Միշելի մասնակցությամբ։ Նախքան այդ տեղի ունեցավ երկարաժամկետ գործողում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի Վաշինգտոն, որի հանդիպումները պիտի ասեմ անցան շատ կառուցողական և շատ, ուրեմն, դրական, համենայն դեպս մեսիջները, պատգամները անտեղից որ եկել են, դրական են եղել, որովհետև ես ոչ թե միայն կապված եմ Հայաստանի իշխանությունների կամ այն մարդկանց հետ, այլ ես էլ ունեմ բավականին լուրջ գործիքակազմ և կարծում եմ, որ բավականին կարուսողական ձերբերումներ ենք ունեցել։ Ասել, որ դիվանագիտական բոլոր փամփուշները սպառված են, ես դա չեմ ընդունում։ Այդ դեպքում ինչու է Արցախի նախագահը հուսահատ։ Ես ասեմ, Արցախի նախագահը, գիտեմ, որ բավականին նորմալ հայտարություն ուղարկել է մեր վարչապետի միջոցով Շարլ Միշելին։ Այո։ Եվ երեկվա հայտարությունը կարծեք թե ինքը իրեն հակասում էր, որովհետև եթե այդ հայտարությունը ուղարկել է, եթե ինքը հրավիրում է եվրոպական կառույցների ուշադրությունը Եվրոմիության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Արցախի նախագահ ընդամենը մեկ նախադասություն պիտի ասեր, կոչս ուղղում եմ Մինսկի խմբի եռանախագահող երկրների ղեկավարներին, այլապես ինքը ևս դուրս է գալիս, ընդունում է այս իրավիճակը, որը ստեղծվել է Ռուսաստանի Դաշնության դավադիր ջանքերի արդյունքում, դավադիր ջանքերի հետևանքով։ Այս նստածույցը միանշանակ ես ողջունելի չեմ համարում, դրան նախորդեց պետնախարար Ներսիսյանի, ուրեմն, ելույթը հրապարակում, գիտեք, ես ինքս անց եմ կացրել մի քանի 100,000-անոց հանրահավաքներ և ղեկավարել եմ, անթոք մինչև 700,000-անոց միտինգներ, և ընդամենը եղել եմ 25 թե 26 տարեկան։ Այդպիսի մարդկանց, այդպիսի ձևաչափով հայտարարությունների պարագայում, ես նույնիսկ թռուցիկ մատակարարողի պաշտոն չեմ վերապահի։ Դու ունենաս 120,000 բնակչություն ունեցող երկիր և իր ռեսուրսներով, այլապես իմանալով, որ ադրբեջանական ցանկացած ագրեսիա և ցանկացած զինված միջամտություն գոնե մենք կարողանում ենք որոշակի կերպով հակահարված տալ։ Եվ նորից եմ կրկնում, ինչքան էլ մենք կուրորեն չտեսնենք, որ մեր բանակը կամաց-կամաց կայանում է, մենք ունենք
համախմբելու, մենք ունենք միջազգային առումով լուրջ աշխատանքներ կատարելու եւ հնարավորություններ եւ պատրաստակամություն ու պարտավորություն եւ կարծում եմ դերևս բոլոր փամփուշները չեն սպառվել։ Այս բանը ինձ հիշեցնում է պարզապես, երբ որ 1950 թվականին Արցախի հերթական շրջափակման հետ կապված մի քանի հոգի Զորի Բալայան, Վիկտոր Համբարձումյան, Վազգեն Վեհափար, Վաճագան Գրիգորյան հացադուլ արեցին Մոսկվա հյուրանոցում, մոտավորապես նույն բաննա, որը քաղաքական առումով հեռանկար ես չեմ տեսնում։ Առավել եւս ես կրկնում եմ, որ այսօր Թուրքիան արդեն իր քաղաքականությամբ մեկը միշտ նորից է եւս մի անգամ պատառում է իր դեմքը հարավային Կովկասում կառուցողական քաղաքականություն իրագործելու նպատակով։ Մենք Թուրքիայի քաղաքականությանը կանադարանք վերադառնալով պարոն Սաֆարյան Արայք Հարությունյանի այս գործող ո՞ր դերակատարի արտաքին դերակատարի գործողությունների վրա կարող է ազդել Արցախի իշխանության այս քայլը։ Ես հիշեցնեմ նաև Արցախի ազգային ժողովի նախագահն է միացել այս նստածույցին, դուք էլ նաև նշում եք, որ ծառայող միջոցի կարող են դիմել, այսինքն, հա, այս հացադուլ հայտարարել։ Լավ, երբ որ նաև զուգահեռ խոսում ենք, որ արցախցիները պետնախարարն են խոսում, վճռական են ինչ-որ վերջ պայքարելու, սա չի գխատում այդ ոգին, որը մնացել է դեռ արցախցիների մեջ, երբ որ տեսնում են մարդիկ, որ իրենց քաղաքական ղեկավարություն իշխանությունը, որը պետք է ձեռնարկի անհրաժեշտ քայլեր, պարզապես իրենց կողքին նստած է եւ ոչինչ չի անում։ Ամբողջովին համամիտ եմ ձեր առաջքաշած, ուրեմն, խնդրահարույց առաջարկությունների հետ, այո։ Այստեղ գալուց առաջ ես հեռախոսազրույց ունեցել Արցախի ազգային ժողովի նախագահի հետ, որովհետև ունեմ, բոլորս գիտենք, որոշակի պարտավորություններ, տեսեք։ Ես ինքս չեմ ողջունում նստածույցի եւ այնուհետեւ ավելի ծայրահեղ միջոցների, դա կլինի հացադուլի կամ չգիտեմ այլ ձևաչափով այսպիսի միջոցները, առավել եւս ես ինքս բավականին երկար ժամանակ, ավելի քան 3 տասնամյակ անցել եմ այս ճանապարհով։ Սա հուսակորուս միջոցառումներին, որը չի ընդհատում, ինչ-որ ասենք, այսպես ասեմ անգլերեն, case study-ից եզրակացություններ անել։ Մենք կարող ենք կառուցողական եզրակացություններ անել, ելնելով օրվա ճիշտ վերջությունից, եւ մենք ունենք ճիշտ դիվանագիտական ճանապարհ, դե գիտեք, գաղտնիք չի, որ Արայք Հարությունյանը չունի իրազեկվածության այն բազան, որ ունի Հայաստանի վարչապետը կամ արտաքին գործերի նախարարը կամ անվտանգության խորհրդի։ Բայց այստեղից հավաստիացնում են, որ ցանկացած գործընթաց նաև կոմունիկացիայի միջոցով տեղեկացվում է Արցախի քաղաքը։ Դե տեսեք, ամբողջ խնդիրը նա է, որ երկրի վարչապետը հունիսի 15-ի հանդիպման ժամանակ շուրջ 1 ժամ, 1.5 ժամ նույնիսկ հորդորեց Ադրբեջանի ղեկավարությանը եւ Եվրոմիության ղեկավարությանը գնալ կառուցողական քաղաքականության, որը կտանի դեպի արժանապատիվ խաղաղության պայմանագրի ստորագրում։ Մենք բոլորս տեսանք, որ խոսում էր եւ անկլավների մասին, Ադրբեջանի զինված ընդհարումների մասին, զինված հարձակումների մասին, նոյեմբերի 9-ի պարտավորությունները չկատարելու հետ կապված, ինչ է նշանակում մի տարի ժամանակ իմանացել։ Դուք բոլորս գիտենք, որ Շարլ Միշելը առաջարկում էր խաղաղության մի գործընթաց, որ Քաշաթաղի Միջանսկի զատ առաջարկում էր ալընտրանքային ճանապարհ, եւ ողջունում էր Ադրբեջանը, ողջունում էր, տեսեք, ուրեմն Ստեփանակերտ, Աղդամ կամ Արցախի Հանրապետություն, Աղդամ, Բարդա, Եվլախ, Գանջա, Թովուզ, Աղստաֆա, Ղազախ, Իջևան։ Դուք պատկերացնում եք, սա ինչ է նշանակում։ Սա հերթական բնաճնջման քաղաքականության նախորիակ է։ Սա նշանակում է, ճանապարհը բացում ենք, ինչքան կարող եք շուտ ազատեք Հայաստանը, շուտ ազատեք Արցախի Հանրապետությունը։ Ասել, որ մենք չենք կարող գնալ ճիշտ դիվանագիտական քաղաքականության, ճշգրիտ ներկայացնել մեր խնդիրները, այո, մենք բոլորս գիտենք, որ Եվրոմիությունը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ռուսաստանի Դաշնությունը տեղյակ են խնդիրների մասին ավելին, քան պետք է, եւ առավել եւս վերջերս Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան անընդհատ հայտարարում է, որ գիտեք ինչ, Հայաստանն է, այսպես ասած,
Vora ce vă stăhum, noiembrie inni, evale, haitari, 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 Antamina Namaka Rusastakaurin, implementativ, arumo, batsarzaka pisirenis, vocis cinirka esnum, drahamar, menk karoeng, unenal, cizgrit, divana gitakan, karakakanucion, evrusastami dașnucianhed, ev, naev, evromiucian, recavarucianhed, menk. Păi, ce-i haita, ce-am vrut să adruțun, dar snank, pai, safarian, incerasum, rdeagănen, incerusum asel, rdeagănen. Rdeagănen, porțume, hertakan, hertakan, ankam, apakom, norosic. Ուրեմն հայտարություն անել խեղաթյուրելով Հայաստանի դիրքորոշումը խեղաթյուրելով ոչ թե Հայաստանի դիրքորոշումը ավելի ճիշտ անվանարկելու Հայաստանի կառավարությունը եւ անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանին որը դիվանագիտական եւ միջպետական հարաբերությունների մեջ սա անթույլատրելի է սա ուղիղ ձևով կոչվում է միջամտություն սուվերեն պետության ներքին քաղաքականությանը որովհետեւ Մենք արդեն այսօր ունենք բազմավեկտոր արտաքին քաղաքականություն Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ տեսեք, նույնիսկ Ֆրանսիայում, նույնիսկ մեր ընդդիմության ձեռքը հասնում է Ֆրանսիա, այնտեղ եւս փորձում են անբարոյական ճանապարհով փորձում են ասել իբր Մակրոնին վերագրել Ֆրանսիայի նախագահին հայտարարություններ, որը ոչ մի աղերս չունի տվյալ մարդու հետ։ Որը կրկին նշանակում է Հայաստանի ղեկավարությունը։ Սա է գնում այստեղ։ Վերջերս նաև ակտիվացել է Ռոբերտ Քոչարյանը։ Վերջերս նաև ակտիվացել է մի երկու շինծու կուսակցություններ, մայր Հայաստան, չգիտեք, եւալ եւալ։ Վերջերս արևելագիտության ֆակուլտետի դեկանը Իրան Թուրքագետ Հոր Ժորժով, գիտեք ինչ է հայտարարում, ասում է Արմեն Աշոտյանի բանտարկ կալանավորումը դա համարում եմ քաղաքական, ուրեմն ենթատեքստ քաղաքական ներողություն, ես իր հարցազրույցից շատ մի կարճ բան եմ ասում, քաղաքական բանտարկյալ Գիտեք, բանից դուրս է գալիս, որ եթե մեր երկրում պետությանը հասցնում է 500 միլիոն եւ ավելի դրամի վնաս, ըստ ՀՀԿ-ի ձևակերպման դա համարվում է քաղաքական բանտարկյալ։ Եվ գիտեք, ինչ է նշանակում, որ Աշոտյանը տիրապետում է Հայաստանի դիվանագիտության քաղաքական, չգիտեմ, նյուանսներին, ցալքերին եւ այլ եւ այլ։ Ես կարծում եմ, սրա ժամանակը անցել է։ Այո, մենք միտինգներ, հանրահավաքներ պիտի անենք ինչպես ՄԱԿ-ի ներկայացության արչեւ, մենք հանրահավաքներ պիտի անենք Եվրոմիության ներկայացության արչեւ, մենք մեր դիվանագիտությունը առանց որևէ մեկից քաշվելու պիտի մինչև վերջ տանենք մասնագետներով, առավել եւս որ ասում եմ Արցախի այսօրվա Արցախի իշխանությունների այսօրվա դիրքորոշումը ավելի լավ է, ավելի լավ է, ասեի, մենք պատրաստ ենք համախմբված կերպով գնալու են ինքնապաշտպանության, զինված ինքնապաշտպանության, քան դիմելու այս ճանապարհով, որտեղ մենք ինչ ունենք դարձնելու։ Բոլորս գիտենք, որ Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափը վերացավ Ռուսաստանի Դաշնության ջանքերի շնորհիվ, ջանքերի հետևանքով, որովհետև երբ որ ստեղծվեց Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափը ֆորմատը 1996 թվականին թե 97 թվականին առաջին նախադասությունը առաջին կետը նա էր բարբերությունը որ պետք է Արցախի խնդիրը լուծվի բացառապես խաղաղ ճանապարհով դիվանագիտական ճանապարհով բացառելով ուրեմն ուժի կիրառումը տեսեք այսօրվա Թուրքիայի քաղաքականությունը Ռուսաստանի հանդեպ ես սա համարում եմ համարժեք որտեվ անբարոյականի կողմից անբարոյական ձևով պատասխան ստանալը սա կոչվում է պատասխան հավուր պատշաճի։ Թուրքիան այսօր գաղտնիք չի, որ Ուկրաինայի հետ տանում է գաղտնի քաղաքականություն։ Թուրքիան այսօր գաղտնիք չի, որ նաև Ղրիմի հանդեպ ունի տարածքային հավակնություններ։ Քանի որ 3.5 շուրջ 4 դար Ղրիմը գտնվել է Օսմանյան կայսրության կազմում։ Գիտեք բոլորս, որ Ղրիմը, ուրեմն, ձեռք բերվեց Ռուսաստանի կողմից Եկատերինա II-ի ռուս-թուրքական II պատերազմի հետևանքով, շնորհիվ։ Այս նույն բանը այսօր տեղի է ունենում ՆԱՏՕ-ի ընդլայնման հետ կապված, եւ Թուրքիան բաց է, բաց Թուրքիայի քաղաքականությունը նմանվում է
խորտակվող նավից Արնետի քաղաքականության կամ Արնետի նպատակների։ Եթե այս առումով նոր փուլ են կարծես թե մտնում ռուս-թուրքական հարաբերությունների, երեք հայտին դարձավ, որ Ռուսաստանը դուրս է գալիս հացատիկային այդ գործարքից։ Այո, եւ հայտարարվեց Թուրքիան։ Այո, եւ հայտարարվեց Պեսկովի շուրթերով եւ արտգործնախարարության ներկայացուցիչը եւս ասեց, քանի որ ես ուշի ուշով հետեւում եմ Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների եւ ոչ միայն, նաեւ Թուրքիայի եւ ԱԳՆ-ի կողմից եւ պաշտպանության նախարարության կողմից արվող հայտարարություններին տեսեք։ Սա ինձ, ես ինքս որպես պատմաբան, եթե թույլ կտաք ասեմ, սա ինչ հիշեցնում է 1878 թվականին, ուրեմն Սան Ստեֆանոյի համաժողովի եւ Բեռլինի վեհաժողովի ժամանակներին, Ռուսաստանը ունենալով մեծ հաղթանակներ, անվիճելի հաղթանակներ ռազմիդաշտում, դիվանագիտական ճանապարհում զախողեց, կատարյալ ֆիասկո ապրեց։ Եվ Ռուսաստանի դիվանագիտությունը սա է, ժողովրդին, անմեղ ժողովրդին օգտագործել որպես թնդանոթի միս, այնուհետև նենգաբար դավադիր կերպով Թուրքիային բերի հարավային Կովկաս, այնուհետև Թուրքիան իր, ինչպես ասում են, հարվածը հասցնի թիկունքից, բրուտոսյան հարված։ Ամբողջ խնդիրը սա է, որ մեր ժողովուրդը պետք է հասկանա, ոչ թե, չգիտեմ, դատարկ մեր կապարանոց հայտարարություններով, նստացույցերով կամ չգիտեմ այլ ճանապարհով, դա կլինի թեկու Ստեփանակերտում։ Ես ինքս լինելով որպես արցախցի, ու ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, ես չեմ պատկերացնում որևէ մեկը, որ կարող է Արցախի հարցում կամ Արցախի ինքնապաշտպանության հարցում իր հայրենասիրությամբ կամ իր գործում աջակցությամբ կարող է պատահեզնից առաջ լինի։ Ես ոչ որևէ մեկին չեմ թողնի այս, բայց ես իրավունք չունեմ ճշմարտությունը չասելու։ Մենք եթե ընտրում ենք այս հուսահատ քայլերին, ապա ես ասում եմ, սա ոչ մի տանող հեռանկար է։ Եվ անընդհատ մեղադրել սրան, նրան, այս մեկը, եւ այստեղ էլ փորձել շագանակներ ձեռք բերել, գիտեք ինչ, Արայք Հարությունյանը մի լավ նախադասություն է ասել, որ Արցախում նախկիններն ու ներկանները դժվար է իրարից տարբերել։ Այո, եթե դուք այդքան ուզում եք Արցախի խնդիրը ճիշտ լուծվի, կարող եք մի քանի միլիարդների հասնող դոլարային առումով այդ վնասները, որոնք բոլորս գիտենք ու մոտ են, ներկայացնեք պետբյուջե, եւ դա ավելի հեշտ ճանապարհ է Արցախի փրկության ճանապարհը, այս ձևով կարելի է որոնել։ Նույնը կարելի է նաեւ Հայաստանում անել։ Տեսնում եմ, որ Ռոբերտ Քոչարյանի, չգիտեմ, Հովիկ Աբրամյանի, մյուսների գույքերը արդեն նվազագույնը, նույնիսկ նվազագույն հաշվարկներով, առերևույթ թվացող, որ ասենք դեռևս չեն խորանում շատ, հասնում է արդեն դոլարային առումով միլիարդ եւ դրանից ավել, արդեն դուրս է գալիս, որ ամեն կեր փորձում են տանել խափանարարական, ուրեմն ոչ կառուցողական եւ այլ եւ այլ։ Գաղտնիք չի, որ այո, եվրոպական բրյուսելյան հանդիպումը ինչ որ առումով շատ փակագծեր բացեց, բայց դեռևս ունենք ժամանակ, մեկ տարվա, եւ չգիտես էլ այդ մեկ տարին ինչին է վերաբերում, որովհետեւ նոյեմբերի 9-ի փաստաթղթով 5 տարի է, մենք ունենք ընդամենը 1 տարի, գիտեք, ամբողջ քննիրը նա է, որ Ռուսաստանի Դաշնությունը վաղ թե ուշ պիտի հասկանա իր կատարած դավադիր գործարքների բուն էությունը։ Ռուսաստանի Դաշնությունը, երբ որ տեսավ Շուշիում այսպես կոչված էկոակտիվիստների անվան տակ փակեցին ճանապարհը, նա պետք է դիմեր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, նա պետք է դիմեր եվրոպական կառույցներին, առաջին հերթին Միսկի խմբի մյուս երկու համանախագահ հանդես եկավ։ Այո, անպայման, եւ վարչապետը ասեց, եւ արտաքին գործերի նախարար Միրզոյանը ասեց։ Ամբողջ խնդիրը նա է, որ մենք պիտի պատմությունից դասեր քաղենք։ Եվ նույնիսկ նորից կրկնում եմ, մենք այդ աղյուղոր, չգիտեմ, այդ հուսաբեկ քայլերից մեկը միշտ պիտի վերանանք։ Դա ոչինչ մեզ չի տանելու, մենք պետք է ապավինենք մեր համազգային միասնությանը, մեր բանակին, եւ նորից եմ կրկնում, անպայման մեր դիվանագիտությունը պիտի աշխատի օրնի բում, որ սրանից վատ վիճակ լինել չի կարող։ Ես համոզված եմ, որ մեր դիվանագիտությունը այսօր կարող է շատ գեղեցիկ ճանապարհով հասնել։ Այդ ճանապարհին նկատի ունեմ ինտելեկտուալ բանի մաս կերպով, իսկ ինչ վերաբերում է պաշտպանությանը եւ բանակին, չակերտներ չբացենք, փակագծեր չբացենք, կարելի ասել, որ համոզված եմ, որ մենք հաղթող դուրս կգանք հայ-ադրբեջանական անպայման ցանկացած զինված կոնֆլիկտի դեպքում, որովհետեւ
Հաջորդ անգամ Թուրքիայի կամ որևէ այլ երկրի մասնակցություն դա բացառվելու է։ Շնորհակալ եմ, պարոն Սաֆարյան, հարցազրույցի համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, լսեցինք Ղարաբաղ կոմիտեի հիմնադիր անդամ Գագիկ Սաֆարյանին, իսկ մենք շարունակում ենք հետևել գլխավոր զարգացումներին առաջին լրատվականի եթերում։